շնորհակալություն։ Սիրելի հայրենակիցներ, հարգելի գործընկերներ, ես սկսել երկրորդ անգամ այս ամբյոնից ստիպված եմ լինում վկայակոչեմ այն օրակարգը, որով ազգային ժողովի նիստերն են ընթանում։ Սա է օրակարգը, եւ վստահաբար դուք եստեղ, եթե օբյեկտիվ նայեք, չեք գտնելու ավելի կարևոր հարց, քան այն հարցը, որը քիչ առաջ մերժվեց, որ մտնի օրակարգ եւ դառնա քննարկման առարկա։ Խոսքը վազագույն աշխատավարձի մասին օրենքի վերաբերում, որտեղ առաջարկվում է սկզբունքը հետեւյալն է, որ պետք է նվազագույն աշխատավարձը գնաճին հավասար բարձրացվի։ Հիմա եթե դուք նայեք աշխարհին, որպես կանոն նաև կառավարությունն է օրինակներ բերում տարբեր երկրներից, տենց առանձին ընտրված, որ իրեն ձեռնտու օրինակներ, բայց եթե մենք նայենք օրինակ նույն տարածաշրջանը, հարևան Վրաստանը, ԵԱՏՄ անդամ երկրները, բոլոր այդ երկրներում իրականացվել են նաև 2022 թվականի պետական բյուջեներով սոցիալական վճարների բարձրացում, նաև որոշակիորեն վերանայվել են նվազագույն աշխատավարձները։ Երկրորդ կարևոր հանգամանքը, որ պարոն Թունյանը նշում է, որ օրենքի նախագիծը ունի որոշ խնդիրներ եւ այլն, դրա համար մենք այստեղ չենք քննարկում։ Գիտեք, սա արդեն որևէ անգամ անհասկանալի է։ Այսինքն, ի՞նչ է նշանակում ունի բան երկրորդ հոդվածը պիտի լրացվի։ Գաղափարը քննարկենք, պարզ բան, եթե բարձրացնում ենք, որքան ենք բարձրացնում մակրոտնտեսական ազդեցությունները, եթե դա քննարկվի, հենց այս ամբյոնից 3 րոպեվա ընթացքում կարելի է այդ նախագիծը լրամշակել, որտեվ ընդհանրապես մի քանի թիվ պետք է ավելացվի, այսինքն կարելի է վերցնել գրիչով արագ լրամշակել։ Այստեղ կարևորը այդ փաթեթը չի, ոնց որ նախորդը, որ մերժեցիք նույն հիմնավորմամբ, կարևորը գաղափարը կոնսենսուսի բերվի, որ չափով պետք է բարձրացվի նվազագույն աշխատավարձը, որ մակրոտնտեսական հավասարակշռությունը չխախտվի եւ լուծի այն խնդիրները, որոնք որ բոլորս ասում են կան։ Սա է իրավ, թե չէ բան գիտեք, կա էս մի թուղթը պակասա, ոնց որ էսի հո ժեք չի, էսի ազգային ժողովա, չէ՞։ Այո, ազգային ժողովա։ Համեցեք, պարոն Թունյան։